3. Շենքի տանիքային հարկը վարվում է կենտրոն Ամիրյանից դեպի ոնց որ հանգցրին պարկ Աստծո ուսանք ոչ մի դժբախտ պատահար չի եղել Ամիրյանից մի քիչ վերև Կացին շենքի կողքի շենքի տանիքներ վառվում։ Մենք այդ հոտի վրա զգացինք, որ մի բան վառվում է, նայեցինք, տեսանք պաժարմունքներ են գալիս։ Մեկ անգամ տեսանք տանիքն է վառվում, բայց ոնց որ հանգցրին արդեն շարժիչ պաժարմունքները, անջատեմ, ինչ որ նորություն լինի, կոմենտներում կգրեմ։